Agora, António que se for a ser o que todo me aste. Este é Ruben Mateus Anne, e aqui. Me canitari a raci, tare tive de um garo em Mahishe, dera catarutan mechan kirkuse, e o drama na cara a estari e rubela na catarvez. E na ինձ այս նկարը այսպես շքերթերով ներկայացրեց եւ նվիրեց ինձ։ Այս նկարում մեր նախագահ Սերժ Սարգսյանն է, որ անցյալ տարի, թե նախանցյալ տարի կարծեմ, ինձ պարգևեց մեծրոպ մաշտոց շքանշանը, որի համար շատ շնորհակալ եմ։ Շատ մանկուց եմ երկում, շատ վաղ հասակից, հազիվ թե հիշում եմ, երկում էի չհասկանալով, սիրելով, հետո որ մի փոքր մեծացա, այս անգամ պատուհանները բաց էի անում, որ հարևաններն էլ լսեն, հետո էլ էր դուր եկան, հետո սկսեցի մասնակցել Պիոներ պալատի երգչախմբին խմբին, որ ղեկավարն էր կոմպոզիտոր ստեղծագործող Միքայել Չաղալյանը։ Այդ երգչախմբում դառան նրանց սոլիստը, նրանց ձայնակցող մի երգիչներից մեկը։ Եվ բոլորը տուն էին գնում, բայց Միքայել Չաղալյանը ինձ տանում էր իրենց տուն և սկսում էր ինձ հետ պարապել։ Այդ նույն Միքայել Չաղալյանը ինձ 7-րդ թե 8-րդ դասարանից տարավ երաժշտական ուսումնարան, Ռոմանոս Միլիքյանի անվան երաժշտական ուսումնարան։ Եվ վերջապես երբ Մերանգուլյան լսեց, շատ խնդրեց, որ ես իր խմբի երգչուհին դառնամ, ռադիո էր դա իհարկե, իսկ ռադիոն գիտեք, երկու անգամ ելույթ ունեցար, դու արդեն ճանաչված ես, ես այդ բան զգացումն էլ չունեի, որ երգեմ ճանաչվելու համար, երբեք չեմ ունեցել։ Խոսքիդ քաղցը լիսուց շաքար շարքի միջուման, գարուքվան ծաղիկ բացի սելի մարդի միջուման, մազիրը դրհան հատտած է բարդի միջուման, մազիրը դրհան հատտած է բարդի միջուման, կանաչ տերև է նամչի կատի բարդի միջուման, աստված կուսիրի սաղնի հատի սաղ հրվածի, մեջ նյումի նման մանի գալի յարը հրվածի։ Ես բնություն եմ երգել, ես սեր եմ երգել, ինձ դա է դուր եկել, այդ ոճը, ամեն մարդ իրա ոճը պետք է ընդունի, իմանա թե իրեն մոտ որ երգն է, լիրիկ սոպրանո եմ, ինձ ոնց ստացվել եմ լիրիկական երգեր, դրա համար ես զգտել եմ կատարել այն, ինչ որ իմ ոճի մեջ է։ Երգը սեր է, եթե չսիրեցի, չես կարող, հիվանդանում ես, երբ որ չես երգում, նույն ընդհուպ միջև լացը,
Չես երկու կարող ես լաց լինել, ես այդքան սիրել եմ իմ արվեստը, և երևի մինչև դեռ չկծարայի ինձ։